Ամեն օրը սկսվում է իր գույնով, լինում է կանաչ օր, դեղին օր, նայած տրամադրության։ Այսպես է մեկնաբանում ստեղծագործելու ընթացքը նկարիչ Արմեն Խոջոյանը, կամ ինչպես մտերիմներն են ասում, Խոջոն։ Նկարչուն ենք շատ ավելի մարդու սուբյեկտիվ կարծիքն է արտահայտում, դրա համար ասենք ես փորձել եմ իմ կյանքի ընթացքում բոլոր ժանրերը եւ բոլոր ազդեցությունները, որոնք որ եղել են համաշխարհային կերպարվեստի մեջ, ամեն մեկից ազդվել եմ որպես կանոն եւ ասենք հիմնականում հայկական մանրանկարչությունից եւ մեր շատ մեծ վարպետներից։ Սար պատկերասրահում ներկայացված են Խոջոյանի ստեղծագործությունները, նկարներ, քանդակներ, կոլաժներ։ Արևելքից մինչև հեթանոսություն թեմաները տարբեր են ու մինչև վերջ չբացահայտված։ Արվեստը ինքը հենց կյանքն է արտահայտում։ Դրա համար ես փորձել եմ սկսել մեր հայկական լեռնաշխարից։ Լեռնաշխարը, որը որ մենք շատ անգամ շփվում ենք նրա հետ, բայց շատ անտարբեր ենք լինում։ Աշխատանքներից նկարիչն առանձնացնում է Անձրևից հետո կտավը, որն արտահայտում է բնության ողջ մայքը Խոջոյանի վրցնով։ Անձրևը, որ գալիս է, լվանում է ամբողջ այդ վրայի փոշին, հա, կարծես, ու այդ ամեն ինչ այնքան գեղեցիկ է դառնում, որ ամեն ոք կարծես չի նկատում այդ ամեն ինչը։ Բայց միևնույն է, այդ ամեն ինչ այնքան գեղեցիկ է, որ պետք է ուղղակի ոչ թե արտահայտել այդ նույնը, որը որ կա բնության մեջ, այլ քո աշխարհայացքի մեջ ընկալելով նրան արտահայտել մի նոր բան։ Հեթանոսությունն ու հայկական դիցարանը գաղտնիքներով լի են։ Իմ աշխատանքներով փորձում եմ բացահայտել ու բացատրել ոչ միայն դրանք, այլև արևելքը, ասում է նկարիչը։ Աշխատել եմ Սիրիայում մերձավոր արևելքում եւ արևելքի այդ օդը եւ շունչը ինձ համար շատ կարեւոր է դարձել, որովհետեւ նրանց փիլիսոփայական մտքերը եւ տաղերը եւ նրանց այդ բոլոր պոեզիայի հետ կապված բոլոր այդ գործերը շատ կարևոր են ինձ համար եւ մեծ նշանակություն ունեն համամարտկային մշակույթների կանձարանում։ Պատկերասրահի տնօրենի խոսքով հասարակությանը հիմա ավելի շատ հետաքրքրում են հենց ժամանակակից ստեղծագործողների աշխատանքները։ Ավելի հետաքրքրությամբ են գալիս, քան օրինակ կլասիկների ցուցադրությունը, որովհետև ավելի հոգեհարազատ է իրեն ժամանակակից նկարչությունը, հենց արվեստ սիրող մարդկանց։ Կլասիկից փոքրինչ հեռացել են այս պահին մարդիկ։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև դեկտեմբերի 4-ը։ Էլեն Սարգսյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։